Ժողովուրդ ջան, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում մանղալ, որը նախատեսված է 12 շշի համար։ Նկատում ենք նաև այս հատվածում կան երկու դարակներ, որը կարող ենք օգտագործել խորովածի համար անհրաժեշտ մթերքը պահեստավորելու համար։ Եվ այս ներքևի հատվածում կարող եք նաև դնել վառելափայտը մանղալի օգտագործման համար։ Եվ այստեղ տեսնում ենք երկու կախիչներ, որտեղից կարող եք կախել ձեր սավոկը և մոխիրը հեռացնելու շիշը, որը շատ հարմար պատրաստված է։ Այսպիսով նաև մեր մանղալը ունի ևս մի առանձնահատկություն։ Տեսեք, մեր մանղալի թասը շարժական է։ Այն կարող ենք հանել մոխիրը դատարկելու համար, շատ հարմար է։ Կամ եթե որոշել ենք գնանք պրիրոդա և հարմար չի ամբողջական մանղալը տանենք, կարող ենք առանձին այս թասը տանել և օգտագործել պրիրոդայում խորովածի համար։ Այն ունի ևս մի առանձնահատկություն, եթե դրսում ենք օգտագործում և բաց երկնքի տակ է լինելու, կարող ենք այս թասը դնել հակառակ։ Այսպես, որպեսզի դուրսը օգտագործելու ժամանակ անձրև չգա մեջը կամ տեղումների պատճառով շուտ շարքից դուրս չգա և երկար ծառայի։ Ունենք այսպիսի տարբեր ոճի մանղալներ, ցանկության դեպքում կարող եք գրել կամ զանգահարել և չենք մոռանում բաժանորդագրվել էջին։